Գեղարքունիքի Մարսպետ Կնել Սանոսյանը սեպտեմբերի 4-ին աշխատանքային այցով եղավ Ծորագյուղ, Ծակքար և Ծովասար համայնքներում, որտեղ դիտարկեց Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող սուբվենցիոն ծրագրերի ընթացքը։ Ծորագյուղում սուբվենցիոն առաջին ծրագրով, որի ընդհանուր արժեքը կազմում է 58 500 000 դրամ, արդեն ավարտին է հասցվել 14-րդ փողոցի ասֆալտապատման աշխատանքները 700 գծամետր երկարությամբ և շուրջ 4500 քառակուսի մետր մակերեսով։ Ծրագրի ընդհանուր արժեքի 60%-ը տրամադրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, 40%-ը Ծորագյուղի համայնքապետարանը։ Այստեղ սուբվենցիոն երկրորդ ծրագրով դեռևս ընթացքի մեջ են Խմելու ջրի օրվակարգավորիչ ջրամբարի կառուցման աշխատանքները։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 28 միլիոն 900 000 դրամ, որի 60%-ը տրամադրել է կառավարությունը, 40%-ը Ծորագյուղի համայնքապետարանը։ Շինարարական աշխատանքները կավարտվեն այս տարվա ընթացքում։ Որոշակի խնդիրներ կան իրականացվող ծրագրերի առումով, շինարարների հետ խոսում ենք, զրուցում ենք, նաև զգուշացնում ենք, որպեսզի աշխատանքները որակով իրականացնեն, այլապես հետագայում աշխատանքի ընդունելու և վճարելու հետ կապված կարող են խնդիրներ առաջանալ։ Մենք բազմիցս անգամ մեր շինարարներին խնդրել ենք աշխատանքները իրականացնել որակով և հետևողական ենք ունելու բոլոր ծրագրերի առումով, որպեսզի ծրագրերը, նախագծերը կյանքի կոչվեն այնպես, ինչպես կա։ Մարսպետ Գնել Սանոսյանն այնուհետև եղավ Ծակքար համայնքում, որտեղ դիտարկեց համայնքի 10-րդ փողոցի ասֆալտապատման համար իրականացվող նախապատրաստական աշխատանքների ընթացքը։ Ճանապարհի երկարությունը 947 գծամետր է, ծրագրի արժեքը կազմում է 54 միլիոն 785 000 դրամ, որի 60%-ը հատկացրել է կառավարությունը, 40%-ը Ծակքարի համայնքապետարանը։ Սուբվենցիոն աշխատանքներին ծանոթանալու նպատակով Գեղարքունիքի Մարսպետն այս ընթացքում եղավ նաև Ծովասար համայնքում, որտեղ դիտարկեց արդեն ավարտին հասցված երկու ճանապարհների ասֆալտապատման աշխատանքները։ Ասֆալտապատվել է 800 գծամետր երկարությամբ ճանապարհ, որի նախագծային արժեքը կազմում է 31 միլիոն 700 000 դրամ։ Գումարի 60%-ը տրամադրել է կառավարությունը, 40%-ը Ծովասարի համայնքապետարանը։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։